Բարև ձեզ, իմ շատ սիրելի ժողովուրդ, խոսում ենք դանդուռի մասին։ Գիտեք ինչքան առողջարար է։ Նրա մեջ կա մեծ քանակությամբ բջջանյութ, որը մաքրում է մեր օրգանիզմը, մաքրում է ստամոքսում գտնվող բոլոր միկրոբները, վիրուսները, խարամները և հեռացնում, խթանելով մեր աղեստամոքսային տրակտը, մաքրում մեր օրգանիզմը։ Բացի այդ, նրա մեջ կա մեծ քանակությամբ բջջանյութ, որը իջեցնում է խոլեստերինի քանակությունը արյան մեջ։ Ինչքան լավ է անդրադառնում մեր լյարդի ֆունկցիայի վրա։ Եթե կա ճարպակալում, եթե կա լյարդի գործունեության խանգարում, ապա այն կարգավորում է։ Եվ ամենակարևորը, հիշեք, ով ունի շաքարային երկրորդ տիպի դիաբետ, ապա իջեցնում է շաքարի տոկոսը։ Օգտագործեք, իմ շատ սիրելի ժողովուրդ, եթե արյան մեջ բարձր է ձեր շաքարը, այն կարգավորում է։ Իհարկե կարգավորում է ոչ թե միայն ուտելով, այլ պետք է կատարեք ֆիզկուլտուրա, այլ պետք է կատարեք նաև բժշկի խորհուրդները, դիմեք բժշկին, դեղորայքի և դանդուռի հետ միաժամանակ այն հրաշք ազդեցություն է ունենում, նույնիսկ անգամ նորմալացում։ Իմ շատ սիրելի ժողովուրդ, անպայման դիմեք բժշկի։ Չէ՞ որ վահանաձև գեղձի հետազոտությունը ակցիա է մեզ մոտ ընդամենը 3000 դրամ, և դուք կկարգավորեք և շաքարային դիաբետը, և կօգտագործեք դանդուռ, քանի դեռ կա, որովհետև այն հզոր միկրոէլեմենտների, հզոր հանքանյութերի պաշար է, որը անհրաժեշտ է մեր օրգանիզմին։ Եվ ամենակարևորը, իմ շատ սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ, որ դուք միշտ առողջ լինեք, և Աստված եմ կանչում, որ իմ այս բոլոր խոտաբույսերն ու դեղաբույսերը ձեզ առողջացնեն, որովհետև ձեր սերը ինձ համար շատ կարևոր է։